Երևան տրանսում նաև գովազդային վահանակներ ունենք, գովազդի վարձուն, խնդրեմ, ինչ տեղեկություն ունենք։ Այնտեղ ինչ-որ դատական գործ կար, հետո ասել էին, որ գգան կտանեն, դրա մասով ինչ-որ բան արվել է։ Հա, իրան գրություն էին գրել, պարոն քաղաքապետ, իրանցից ուզել ենք հիմնավոր փաստաթղթերը, որ այդ վահանակները իրանցն է, ԵԳՍՊ-ի մասին է խոսքը, իրանք այդ հիմնավոր փաստաթղթերը կներկայացնեն ու իրանց վահանակները կտանք իրանց։ Շատ բարի, բայց եթե չեմ սխալվում, այս խոսակցությունը մեկ ամիս առաջ է եղել ու ոնց հասկանում, ոչ մի բան տեղ չի շարժվել, ինչ ենք անում դրա մասով։ Մենք գրությունով իրանց ուղարկել ենք, բայց ես այսօր անձամբ չկապտում եմ իրանց հետ, որ այդ դեր արած։ Իրավաբանական վարձություն չենք կարող սպասենք, էլի, եթե մի հատ process-ը նայեք ոնց է, եթե պետքա ուրեմն մտնենք դատարան, տիրազուրկ ճանաչենք, հա, չենք կարող սպասենք, դնենք երբեն իրանք փաստաթղթերը բերում, եթե իրանցն է, ուրեմն շատ արագ կարան վերեն, էլի, հիմա մեր տարածքի իրանց համար պահեստ չի, էլի, որպես չի կարա ծառայի։ Թող տանեն իրանց, եթե իրանց ապրանքն է, թող տանեն, եթե չէ, ապա իրազուրկ ճանաչենք, համապատասխան գործողությունները անենք։ Անցնենք առաջ։